Հայաստանի երկրորդ և երրորդ նախագահների մեղադրանքները դատարանում պաշտպանող դատախազներն աշխատանքից ազատման դիմումներ են գրելու հեռացել համակարգից։ Ինչու՞, նրանք հրաժարվում են խոսել պատճառներից։ Ռոբերտ Քոչարյանի գործով դատախազ Գևորգ Բաղդասարյանը նաև խուսափեց պատասխանել ազատության հարցին, թե արդյոք տարաձայնություններ ունեն նոր գլխավոր դատախազի հետ, կամ արդյոք Աննա Վարդապետյանն է դժգոհ եղել իրենց աշխատանքից։ Հստակ է մեկ բան, այս գործերը նոր դատախազներ կվարեն, իսկ սա նշանակում է, որ արդեն մի քանի տարի ձգվող դատաքննությունները հավելյալ կերկար են։ 4 տարվա ընթացքում այս գործերը ստեղության տեղից չեն շարժվել եւ նաեւ դատական իշխանության ուրեմն անգործության արդյունքում Ռոբերտ Քոչարյանը ամբողջովին այս պահին իրավական առումով մաքրվել է Մարտի 1-յան մեղադրանքների ծավալից։ Երկրորդ նախագահի գործին հետևող Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչ Արմեն Խաչատրյանի կարծիքով կամ գլխավոր դատախազն է դժգոհ եղել դատախազների աշխատանքից, կամ էլ դատախազները հնարավորություն չեն ունեցել ողջ ծավալով աշխատել ընդդեմ մեղադրյալների։ Դեռ 2018 թվականին վարչապետ Փաշինյանը խոստանում էր պատժել Մարտի 1-ի մեղավորներին ու բացահայտել Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի օրոք տեղի ունեցած անօրինականությունները, բայց դա տեղի չունեցավ, նկատում է կոնգրեսի իրավական հարցերով ներկայացուցիչը։ Պետք էր մի կողմից ունենալ մեղադրանք հա գործ դատարանում, մյուս կողմից այդ մեղադրանքն ու գործը այնպիսի պիտի չլինեին, որոնք այս երկուսին կմեկուսացնեին, կտանեին բանտախուց ու կպահեին այնտեղ, այդպիսով այդ իրենց ցանկալի հա ընդդիմադիր հակառակորդին քաղաքական դաշտից դուրս բերելով կորցներ են լծակը, որի միջոցով կարողանում է քվերներ հավաքել, երբ իրեն դա անհրաժեշտ է։ Համակարգից առանց որևէ հրապարակային պարզաբանման հեռացած 3 դատախազներից 2-ը 2018 թվականից թե նախաքննության և թե դատաքննության ընթացքում ներկայացնում էին երկրորդ նախագահին առաջադրված 2 ծանր մեղադրանքները։ 2008 թվականի հետ ընտրական իրադարձությունների ժամանակ սահմանադրական կարգի տապալումն ու 3 միլիոն դոլար կաշառք ստանալը։ Երբ Ռոբերտ Քոչարյանն ու նրա նախկին ենթականներն արդարացվեցին սահմանադրական կարգի տապալման դրվագով, դատախազ Գևորգ Բաղդասարյանն ասել էր, որ կշարունակեն աշխատել երկրորդ նախագահային պատասխանատվության ենթարկելու համար։ Խախտվել են անձանց իրավունքներ, արտակարգ դրություն հայտարարելու մասին որոշումը եղել է անօրինական։ Դատարանն այժմ քննում է միայն կաշառքի դրվագը, ապացույցների հետազոտման փուլն է, բայց փաստացի գործով դատախազ չկա։ Երկրորդ նախագահի փաստաբան Հայկ Ալումյանն ասում է, նոր դատախազը պետք է զրոյից ծանոթանա գործին, իսկ դա երկար ժամանակ կպահանջի։ Միջդեռ դատախազներ Բաղդասարյանն ու Պետրոսյանը կատարելապես տիրապետում էին գործին, նկատում է Ալումյանը։ Ինչ որ քննում է ինքներս քիչ ծավալով եւ պիտի այդ ամբողջ ծավալի մեջից դա դուրս բերի, ցանկացած մեկով նոր է ներգրավվում, այդ դուրս բերի, պիտի ուսումնասիրի եւ բացի այն, որ նախաքննական նյութերին պիտի ծանոթանա, նաեւ պիտի դատարանում տեղի ունեցած բոլոր նիստերին ծանոթանա, ձայնագրություններին, դա շատ մեծ աշխատանք է։ Դատախազությունն առայժմ չի հստակեցրել, թե ովքեր դատարանում կներկայացնեն Ռոբերտ Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի մեղադրանքը, իսկ նոր դատախազի նշանակումից հետո սովորաբար դատավորն է որոշում, թե որքան ժամանակ կտրամադրի նրան գործին ծանոթանալու համար։ Եթե դատախազը ավելի մեծ ժամկետ ուզի, ես կարծում եմ դատավորը նրան չի սահմանափակելու։ Դա էլ մյուս հարցն է, թե դատախազը ինչքան ժամանակ ուզի։ Պատրաստ կլինի կիսատ-ռատ վիճակում, ասենք, ոչ շատ խորացած լինելով գործի մեջ իր ապարտականությունների կատարումը, թե այնուամենայնիվ կգերադասի գործը իդեալական ուսումնասիրել, ինչպես օրինակ գործը իդեալական գիտեին դատախազներ Բաղդասարյանն ու Պետրոսյանը։ Կաշառքի գործով Ռոբերտ Քոչարյանին սպառնում է 7-ից 12 տարվա ազատազրկում։ Պետբյուջեից մոտ 0.5 միլիարդ դրամ հափշտակելը կազմակերպելու համար մեղադրվող Սերժ Սարգսյանին սպառնում է 5-ից 8 տարվա ազատազրկում։ Նախկին երկու նախագահների դատավարությունն արդեն մի քանի տարի է ընթանում։